Երգչուհի Սիլվա Հակոբյանն Ինստագրամի էջում հրապարակել է տեսանյութ, որտեղ հայտնի վարսահարդար Գեորգի Կոտն, Սիլվա Հակոբյանի դստեր Միլայի քավորն է, իր Վարպետության դասի ժամանակ պարգևատրել է երգչուհու աղջկան Փոքրիկ Միսս Արմենիա 2022 տիտղոսով։ Տեսահոլովակենքից երգչուհին գրել է, որ սա անակնկալ էր իրենց համար։ Շնորհակալ ենք քեզ, մեր սիրելի քավոր։ Հիշեցնենք, որ երգչուհու դուստրը Միլան 3 տարեկան է, իսկ Սիլվա Հակոբյանը սպասում է իր երկրորդ բալիկին։ Նա ամիսներ առաջ իր հետևորդներին տեղեկացրել է, որ շուտով մայրանալու է։ Красивая.